Низами кинотеатрону Мадрбичине Азгаенки Нойор Ванна Вирвас Мичоца Румянс Кацвел. Режиссер Нары, сценарист Нары Дарасан Нары Евкино и Сирахар Нары Хаваквелен Нышелу Азгаен Кино и Ора. Мичоца Арманин Накан Патакнет Сойсал Тавор Камбаз Мазан и Адрбичин Акан Кинон Евинч Песа Айн Похвел Верчин Таринерин. Сам менит шат хандисатеси тонне кан киногортичнери. Мержорт шатеси ром фильмера. Ясно кателем адрбежанакан кинематографи мег феномен. Ете айсор кез дурче кав фильма, вага дука хасканаз ев кпохес кокартика. Бугин о фильм хошва гелмедисе, Азербайджан фильме. Саба мютла хошва гелечек. Ես կցանկանայի նշել, որ ադրբեջանական կինոստուդիա և ընդհանուր առմամբ ադրբեջանական կինոյի ողջ պատմության զարգացման մեջ, որքան մեծ ավանդ են ներդրել անձնվեր մարդիկ, որքան հայտնի անձնավորություններ են եղել անցյալ դարի սկզբին 1920-ական և 30-ական թվականներին, նրանցից մեկը դրամատուրգ, բանաստեղծ, գրող Ջաֆար Ջաբբարլին էր, ով նույնպես մեծ ավանդ է ներդրել կինոարտադրության զարգացման մեջ. Այսօր այդ մարդիկ կհապարտանեին, որ ադրբեջանական կինոն կա և շարունակում է գործել. Ադրբեջանական կինեմատոգրաֆի զարգացման մեջ ավանդ ներդրած մարդիկ ուշադրությունից երուտ չմնացին։ Մշակույթի վաստակավոր գործիչները մրցանակներ և շնորհակալագրեր ստացան։ Իսկ նախորդին Ադրբեջանի նախագահի կարգադրության պատվավոր կոչումն շնորհվեց կինոարվեստի հայտնի գործիչներին։ Սա մեր կինոյի տոնն է և անձամբ իմ տոնը, ինձ համար կրկնակի տոն է։ Այս տոնի նախաշեմին ես արժանացա Հանրապետության վաստակավոր արտիստի կոչման, սա ինձ համար մեծ ուրախություն է։ Այսօր ինձ համար շատ ուրախալի օր է, մեր կինոն 121 տարեկան է, այն մեծ պատմություն ունի, այս ժամանակահատվածում հայտնի ֆիլմեր են նկարահանվել, մենք նույնպես ավանդ ենք ներդրել մեր կինոյի մեջ, և պետության ղեկավարը բարձր է գնահատել մեր աշխատանքը, պատվավոր կոչումներ են շնորհվել արվեստի գործիչներին։ Միջոցառման վերջում ներկայացվել են 3 երիտասարդ ռեժիսորների կարճամետրաժ ֆիլմերը։